Հերոցուն, դուք իմ հարցերին ըստ էության չպատասխանեցիք։ Բնականաբար ես պետք է ձեզ խնդիրների մասին, որը ձեր իշխանության իրավացության շրջանակներում է, եւ դրա պատասխանատուն թիվ 1 պատասխանատու թիվ 1 մեղավորությունը իշխանությանն է։ Ինչու՞ վերաբերում եք կահավորվածությանը ենթակառուցվածքներին։ Դուք կարծում եմ պետք է որ լավ իմանաք, որ Ադրբեջանը այս հասկում, այս ողջ ընթացքում եւ պատերազմի ժամանակ, պատերազմից առաջ, պատերազմից հետո օգտագործել է հետախուզություն իրականացնելու մեզ տվող միջոցներ, եւ հենց այդ ուղությամբ ներթափանցում իրականացել է, բնականաբար միջև այդ հետախուզություն իրականացնելուց հետո։ Այսինքն, այստեղ մենք ինչի մասին խոսում ենք, դա այն է, ինչ որ միջև այդ տեղ ունեցել է, եւ դրանք հրապարակված փաստեր են։ Նաեւ վերջին շրջանում, եթե չեմ սխալվում, կառավարությունում որոշման նախագիծ սահմանի այդ հատվածի կահավորման հետ կապված, սահմանային ծառայության հանձնման հետ կապված էր, որտեղ ես բավականին մանրամասն իրավիճակային գնահատականները ներկայացված էր։ Այստեղ դուք ազգային ժողովի փոխագահի պաշտոնի հավակնող անձ եք, բնականաբար ինչպես Եգրի ներսում, այնպես էլ դրսում հարտակին հարտակներում ներկայացնելու եք նաև Հայաստանը, եւ այս պարագայում բնականաբար պետք է տիրապետեք ոչ միայն իրավիճակի բոլոր դետալներին, որտեղ սա մեր առաջնային օրակարգի մաս է կազմում, երկրորդը ի վերջո չպատասխանեց, թե իրականում ով էր սրա համար պատասխանատու, եւ ինչի միջեւ այժմ սրա պատասխանատուները քաղաքական եւ իրավական պատասխանության չեն ենթարկվել։ Ասվածին ավելացնելու ոչինչ չունեմ։